Ամենից սկսվեց փոքրիկ շրջանակից։ Տիկին Մարիետան սիրում էր տանն օգտագործող սեղանի ծածկոց կամ սպասքի սրբիճ ասեղնագործել, ու մի օր դատարկ շրջանակ ձեռք ընկավ։ Դրա մեջ տեղադրելու համար պատկեր ասեղնագործելու ցանկություն առաջացավ։ Մենք շատ լավ նկարիչ ունենք, վաստակավոր Գրիշա Ազիզյանը։ Նա այս ասաց, որ շատ լավ ստացվում է, շատ լավ մտահղացում է ու լավ է ստացում, աշխատի դրա վրա շարունակել։ Ու ասենք ինքն էլ ասաց, արա, դու մի վախեցի, աշխատանքը քեզ կբերի կատարելագործման։ Տիկին Մարիետան մայրը, տատիկ, ունի երկու երեխա, 5 թոռ։ Հպարտանում է յուրաքանչյուրով ու փորձում նկարող թոռան համար բացել գույների գաղտնիքը։ Դուրը գալիս է, որ Բենիկ թոռնիկը շախմատում հաջողություն ունի։ Փոքրիկ Սոնային էլ զովորեցնում է ասեղնագործել։ Հիմա գործել է ծաղկներով, խոտերով, նապաստակ է գործել։ Մի հատ ծաղկներ է գործել խոտերով։ Մի հատն էլ թիթեռներ ծայի գործել։ Ընտանիքս լավն է, ասում է։ Տնային գործերն անել Տիկին Մարիետան չի զլանում, թեև հարցն օգնում է ու իրեն էլ հասկանում, քանի որ ինքն էլ է ասեղնագործում։ Երբ ստեղծագործել եմ ուզում, կատակում է նկարչուհին։ Արագ-արագ ճաշը եփում եմ, որ տանեցիք չնեղանան։ Բավականությունը, որ ստանում է ասեղնագործելիս, հաղորդում է ոչ խոսքով։ 2008 թվականին ունեցել եմ ժողովարպետների թանգարանում վաճառական Սրակիչին։ Ինքը լավ պատճառ էր, ես այդ ցուցահանդեսը դրեցի, իհարկե ասեց, մենակ դու քո համար չես աշխատում, մարդիկ էլ պիտի տեսնեն ինչ ես անում դու, ու դրեց է ցուցահանդեսը, էլ մեծ հավանության, մեծ արժանի, մեծ գովեստներ արժանացավ, ոնց որ դրանք էլ նպաստում ա, էլի, որ ես էլի կարողանամ գործս շարունակեմ։ Լորեցի է, Դսեղ գյուղից։ Լորվա բնապատկերը միշտ մտքի մեջ է, ու ամենից լավ պատկերել դա է ստացվում։ Սիրում է նաև եկեղեցիներ պատկերել, ունի տարվա եղանակների շարք ու դեռ չիրականացված երազանք։ Շատ եմ ուզում հին տներ, մեծ մարդկանց, որոնք արդեն կնճիռներ ունեն, որոնք ձեռքերը արդեն աշխատած են, այդպիսի պատկերներ եմ ուզում անպայման շրջեմ, գյուղերում տեսնեմ, որտեղ կարող եմ հանդիպել, լուսանկարեմ, բերեմ, այդպիսի աշխատանքների վրա աշխատեմ։ Սայատնովա ու Կոմիտաս է ուզում պատկերել, մեկին ստեղծագործելիս իր երկից ոգեշնչված աշխատող մարդկանց մեջ, մյուսին կակաչների։ Լավ դաշտի մեջ, որտեղ կակաչներ են, ինքը ծառի տակ, մենակ խորմա, բայց այդ կակաչներին ես ուզում եմ իմաստ տամ, այսինքն ամեն մի կակաչին մի մարդ պատկերացնեմ, որը մեկա ինչքան էլ բնաջնջեցին, բայց իրանք մեկա հառնում են, ազգը մնում է։ Մանր թելերն են Տիկին Մարիետայի գործիքը, բայց այն խորհուրդը, որ նա փորձում է հաղորդել դրանցով յուրաքանչյուր իր ստեղծագործության մեջ, լինի դա լույս, ստվեր, ջերմություն, թե կակաչների միջոցով մի ամբողջ ժողովրդի պատմություն, դուրս է գալիս դրա հոգու խորքից ու հասկանալի է դառնում յուրաքանչյուր մարդու։ Լիլիթ Մանուկյան, Հովհանես Քյոսեյան, Երկիրն այսօր։